Mira, te mes José, yo urgen. Ramen, ¿quién tan neri? Artur José, Yerevanum, Hayastanum, ¿inchi akatarvum? Dajanutyunə, ¿quién tan neri handep? Merra aselov. Ham yesem asel, martikelen aseli, vayle. Parun Avinyan, asek kanenk, eliem kırkınum kubarere. Asumenk, sabachi priut, kashachi priut, petakan hashvin, batsik. Es verchere sunes baner tesa en katvi dzaki tatein ktrel shan asegnerov spanetsin yev ayl et anes banera vor marte chpti tesni et banera et priutner stegtsek u hima et sarkelek orenkov da kreakan gortsa kreakan gortsere harutsek khntrumem Georgia nerku varov patnem im mankutyan masin es Poker ժամանակ աշխատում էի անչափահասի իրավունքների աշխատեի, բայց գազանանոցի դիրեկտորը իմ ընկերոջ հայրիկն էր Շահիջան Լևան, знаменитый շախ, որ կար։ Հա, ինքը ինձ ընդունեց գազանանոց, ես աշխատում էի, շատ էի սիրում կենթաններին։ Այդ սերը իմ մոտ կենթանների հանդեպ միշտ եղել ու ինձ թվում է բոլոր մարդկանց դեմ էլ դա կա։ Հետո կարոյի ժամանակ եմ աշխատել, դիրեկտորը կարոն էր, Արմինե, Նոնա, կային աշխատողներ տենց գազանանոցում։ Հանդեղ աշխատավարձել չկար համարյա, ով սաղ գազանանոցի աշխատողները ենտուզիազմի վրա են աշխատել, կենթանի էլ սիրում էին։ Ու ես տեսնում էի դաժանությունը մեր հայերի, կենթանների հանդեպ նույն գազանանոցում, որ կապիկներին ասեղ էինք ցում, հետո մի քիչ տանջվի սատկի նայեինք, բանց բաներ էին անում, չի կարելի։ Այդ դաստիարակությունից է, դա կարդալուց է, մի քիչ ասենք կան գրքեր Սեթն Թոմսոն, Ջերալդ Դարել, Ջեյմս Հերիութ, հա, յա ձեր երեխեքին այդ գրքերը կարդացեք, այնքան հումոր կա, այնքան տաքություն կա այդ գրքերի մեջ, այնքան կկապնվեք կենթանների հետ, որ դուք ցանկացած ֆիզիկին դուրս գրկելու եք։ Ես նույն այդ գրողներից հետո այն տարականին էլ արդեն բան ես անում, հետաքրքիր է քեզ, ինչի ապրում, ոնց է ապրում, բան։ Кстати, ներողություն համեմատեմ դաշնակներն են տարականի նման են, ասենք որտեղ լապ ընդեղ իրանք, որտեղ կեղտ ընդեղ իրանք, բայց դաշնակությունը հետաքրքրություն չի առաջացնում։ Ես խնդրում եմ, բոլորին խնդրում եմ մի քիչ ուշադրություն դարձրեք երեխաներին դասիրակելը, նենց արեք որ կենթաներին սիրեն, այդ դաժան վերաբերում կենթաների հանդեպ դա նորմալ չի։ Մենք միշտ բարձենում ենք, որ մենք հայ ենք, որ մենք սենց, որ մեր զինվորը միշտ բարի է եղել, մեր զինվորը բանին գերին չի գնդակարել, չի փրթել, չի կտրտել։ Իրոք ես շատ եմ գերի տեսել, ու իրոք դες բաներ չի եղել։ Այմար կենթանիների հանդեպ խենք տենց։ Բոլորից չէ, բայց մի հատը 100-ից մեկը գտնվում է տենց ու վсё։ Նորից եմ դիմում քաղաքապետարանին, կառավարությանը, այդ պրիոտները վсё-տիկի ստեղծեք։ Մեծ փող չի, մեծ փող չի։ Բայց դրանով մենք մեր երեխաներն էլ կմեծանան ուրիշ ձեւ, որ պրիոտ իմանան ինչ է, գնան պրիոտում շունիկ սիրեն, կատու սիրեն եւ այլն։ Լավ, ուրեմն խոսենք հիմա պոլիտիկայից մի քիչ, Ժողովուրդ ջան, ուրեմն երևի շատերը գիտեն արդեն, որ Սերբիան տվելա 48 հատ գաուբիցը Ադրբեջանին վաճառելա։ Սերբիան իբր թե մեր քրիստոնյա եղբայրներ, Սերբիան էլ ինքը իր մուսուլմանների հետ հարցեր ուներ, չէ՞։ Բոսնիայի դեմ ուներ հարցեր, բանի դեմ ուներ եւ այլը, Կոսովոյի հետ։ Ու Սերբիան այդ օրենքած, հա, ինքը օգնեց մուսուլմանական Ադրբեջանին։ Որերորդ անգամն մենք հիաստափում ենք, մենք գիտենք Իսրայելը մեզ կօգնի, իրանք մուսուլմանների ձեռը կրակն են ընկել, որերորդ անգամ մենք մտածում ենք Սերբիան մեզ կօգնի, չէ, սաղել իրանց են օգնում, իրանց ռազմետկեն, իրանց արտգործնախարարությունը, իրանք բիզնեսով, իրանք կարացանանեն են, որ մենք չունեցանք դաշնակից։ Հիմա Հայաստանի կառավարությանը դիմում եմ, Պալեստինա ընդունեցիք, լավ արիք, դա ճիշտ կայլ էր։ Հիմա ոչ ոք չի խանգարում Սերբիան տես բանը անում Կոսովոն ճանաչել։ Այո, ապտակեցին, ապտակով կպատասխանենք, մենք ստիպելու ենք մեզ հարգել, Կոսովոն պետք է ճանաչվի։
Ու մենք բա հանունում չենք ճանաչում Կոսովային, հանուն Սերբիային, հանուն Ռուսաստանին։ Այսօր էլ ներողություն, այսօր էլ մի հատ պոլիտոլոգ, էլի դաշնակցական, քոչարանական, չգիտեմ, ով մտել է, ասում է, Եվրոպան փորձում է ամեն գնով խաղաղություն բերի Հայաստան, որ ռուսական բազան հանեն։ Լես ապուշինն է։ Բա ի՞նչ անեն, գնանք կռվենք, որ ռուսական բազան չէլնի։ Արա ձեր խելքը իրոք թափել է այդքան։ Ու տենց ինտերվյուներ եք տալի։ Ու ինչքան չեն ճանաչում մենք, ինչքան մենք մեզ չեն պաշտպանում, այդքան Ալիևի ախորժակն է աճում։ Սկսում է այսի պահանջել, կոնստիտուցիա փոխեք, այդ է պահանջում, եւ այլն։ Так выглядит поражение. Հա։ Այդ որ լափում էիք բանակը, այ բերես դրան։ Չինելու։ Եթե կոնստիտուցիա փոխվի Հայաստանում, մենք կփոխենք մեր ուզած ձևով, ոնց մենք ենք ուզում, ոչ թե մեկը ստիպելա։ Սերբիա ցախել է 48 գաուբիցը։ Կոսվան կճանաչելու ենք։ Թող ցանկացած երկիր իմանա։ Քայլ արես մեր դեմ, քայլ հակառակ քայլ ստանալու է։ Հայաստանի Հանրապետությունը, երկիրը ու հաշվի եք նստելու որպես երկրի հետ։ Թող մի քիչ ժամանակ անցնի, զենքը գալիս է։ Կճղենք մեր տվից։ Ուրեմն, հիմա էլ բանը հանդիպում է լինելու Պուտին Ալիև նոր հանդիպում, հա, հեսա Պուտինից բրաշուրկ եք Ալիևը ստանալու է, ոնց անի, ինչ անի, ոնց Հայաստանի դեմ հելնի, էլի, այդ Պուտինը ասում է, որ մենք իրենց դաշնակիցն ենք։ Ժողովուրդ ջան, ասել եմ ու կրկնում եմ, մեր ճանապարհը դեպի Եվրոպայա, դեպի Արևմուտքը։ Կյանքի գնով մենք դրան պետք է հասնենք։ Մենք մոտարապես 600 տարի, դու եթե Ռուսաստանը չհաշվենք, ավելի բան, նույն Ռուսաստանը Վիզանտիաներ, 1000 տարուց ավել իրանց են կպել, ու 1000 տարուց ավել կոտորվել ենք ու հող ենք կորցրել, եկեք մի հատ փորձենք ուրիշ ձև, էլի, եկեք մեր խելքի մեջ չմցնենք, որ այդ է մեր փրկություն, տեսակ ինչ է փրկությունը, հա կորցնում ենք, հլը սյորանով, արա դե որ ռուսը, չէ, քու թշնամին ռուսն է այսօր բարով։ Ու հավատացեք, եթե ռուսը չներ, Ադրբեջանը չէր բզբզա այսքան։ Ռուսն է բզում Ադրբեջանը, հարձակվի։ Ադրբեջանը չի թողում ռուսը մնա իր տերիտորիայում։ Բայց չերես Ադրբեջան, ռուսը ուզում է մնա մեր տերիտորիայում։ Չինելու։ Թույլ չենք տա։ Ես նետ վատ բան ասեմ, ժողովուրդ ջան, միշտ լավն եմ ասել, միշտ անեմ արի ռազմաարդյունաբերությունից։ Ուրեմն, ՌԱԿ-ի կոմիտեի պետը, ռազմաարդյունաբերության կոմիտեի պետը, Արտյոմ Հերաբյան, ինքը աշխատանքից ամսի մեկին դուրս եկավ, ես մի ամիս առաջ արդեն գիտեի, մեր թիմը գիտեր դա, որ ասեմ շոկ ապրեցինք, դա ոչ մի բան չասեցի։ Ընկերս չի, հնեն չի, որ առավոտները զանգում ենք իրար, ոնց ես աղբերս, սուրջ խմել ես, ինչ ես անելու, չէ, հղելա միշտ դիլավոյ հանդիպում, ու միակ մարդն էր ՌԱԿ-ում, մի տարի աշխատեց այդ մարդը, տարին մեկ մեկին փոխում են, որը գործերից հասկանում էր, ինքը գետնիցա, այդպես ինքը ռազմաարդյունաբերության գործարանի տնորեն է եղել, ինքը դրանից գլուխ հանում էր, հազիվ մի մարդ էր նստել, որ գլուխ հանում էր։ Ու այդ մարդու մոտ ես շատ մարդիկ եմ տարել իրանց պրոյեկտներով, բանով, եթե խելքը գլխին պրոյեկտեր ունես, խոդատվել, այդ մարդիկ հիմա աշխատում են, ստեղծում են իրանց առանցները և այլը, այդ մարդը դուս է գալի, ով ագալու, Ղևոնդյանների նմանը, կառավարություն, ձեր կադրերին կարում եք դուք հետևեք, ինչ եք անում։ Ես ասում եմ, միաց հելիթի մեր թիմը, սենց մի ժամ ապշած, այսինց աշկերով իրար էինք, նա չեն կարում խուսայինք։ Ինչո՞ւ ես կրկնում եմ, ժողովուրդ, այդ մարդը մեր ֆիրմային մի կոպեկ փող չի գրել, պետությունից մենք բան չենք ստացել, բայց այդ մարդը աշխատող էր, այդ մարդը խորանում էր ամեն ինչի մեջ, շատ արեց, բայց հիմա ինչ, կրկնում եմ, Ղևոնդյանի նման նա գալու, այն դժոխքը 4 տարի որ անցանք, հազիվ նորմալ մարդ էր եկել, որ աշխատում էինք,
Հիմա ինչ ենք անելու։ Կակ մոժնետակ, որ էնա, որ լավ չխորանամ, ես հուսամ, որ այդ հարցը կուղվի կդզվի, որովհետև այն հույսերը, այն բաները, որ սենց ոգևորված, եւ այլը, էդի սա ոնց որ երկինքը ընկավ գետնի վրա, սենց անդուն դեղավ մեր համար, բայց մի հատ կոմպետենտ մարդներ, ում հետ լինում էր խոսել, աշխատել, որը խորհուրդ էր տալի, որը օգնում էր, որը բաներ անում։ Ափսոս։ Լավ, Ժողովուրդ ջան, որ խոսեմ մի հատ էլ թեմա կա մեր բլոգերների մասին։ Աշկովս ընգնում եմ մեկ-մեկ լենտայով Facebook-ի։ Երխիկ ջան, ինչ եք անում, չեք ամաչում, սենց իրար կպնել բանը, ես ինձ բլոգեր չեմ համարում, բայց հա, մարդիկա, որ ինձ համարում եմ բլոգեր բան, ես պերսոնալ մարդում, որ կպնեմ, էդի հազարից մեկ այնքան պտի արդեն դավադիտել արածենի, որ մի հատ պերսոնալ բան ասեմ, էն էլի չեմ ցածրանում իրա սեռական կյանքով, իրա մամանովա, իրա պապանովա, իրա երեխնովա, տես բաները չկա, երեխի ջան, այս բաները որ անում եք, չեք ամաչում։ Իմ ծնողի ասածը շատ փոքր է, իմ ծնողի ասածը բուչ վուշի միլաչեի, այդ սաղ կյանքը մեջ մնացել է, այդ մելիչներից մի քիչ բարձր եղեք, թե ոնց որ բոմժը պարկացնի դուրս ցեխի մեջ, դու անցնես մի հատ հետևից այդ արայով խոսա, փռաս այդ բոմժը, սկսես բազարանել եւ այլն, չես անի, չէ՞։ Ամոթ էս իրար կպնել է, իրար վրա խայփ հավաքել է, այսի նրան է կպնում, որ նրա վրա խայփ հավաքի, որ իրան շատ նայն, ինձ են կպնում տենց, եղել է, գիտեք, որ ժամանակին ինձ էլ էին կպնում, որ իմ անունի վրա խայփ էին հավաքում, բան էր։ Երեխիկ ջան, ամոթը, փորձեք ձեզանով բարձրանաք, հա։ Գնացել են, լավ, չխորանամ, գիտեք, բոլորդ էլ գիտեք, TikTok-ը ինչ է, որտեղ ոնց են իրար կպնում, ոնց Facebook-ում բանում եւ այլն։ Նիլզյա, բարձր եղեք, տղամարդ ես, կին ես, բարձր եղեք, այդ ամեն ինչից, մի քիչ այսենց եղեք։ Լավ, Ժողովուրդ ջան, իմ ասածը նաեր, որ կարևորը մի հատ էլ Երևանից հարց, Ավինյան, քաղաքում կարելի է կառուցել 5 հատ պատժմնի պարկինգ, ու քաղաքի պրոպկի հարցը կլուծվի, ասեք կանենք, չէ, ասում եմ, դա այդքան թանկաճույք չի, բայց ընդմիշտ այդ պրոպկի հարցը լուծվում է, որովհետև Երևանում առաջագիծ չկա, առաջագիծը սաղփակ է, մեքենաներ են կանգնած, ով մեքենա է քշում, հիմա ինձ լսողներից Պուշկին մտնում եք, ոնց ուզում ալնի, բայց Պուշկին չմտա, որովհետև տեղ չեմ ասնի, ու լիքը տենց փողոցներ Երևանում, այդ ռայոններում պատժմի պարկինգներ սարքեք, ու հարցը կլուծվի Երևանի պրոպկեքի, ասում եմ, արեք, ու սաղ կյանք այդ պարկինգները բյուջե գումարը մտցնելու, Երևանի բյուջե գումարը մտցնելու, մի անգամ պրոսը պետք է սարքվի, պրոկից հետ լետ պրսնում սաղ կյանքն գումարը բերելու Երևանի բյուջե, ինչի չեք անում, այսօր նայում էին բետոնն են ցույց տալի, որ սարքել էիք, ձեռով քանդում ատղեն բետոնը, կոնտրոլ չունենք, ասում եմ, արեք, իսկ մյուս ընտրություններին, ես կխոսեմ, լիքը բան կպատմեմ քաղաքապետարանի մասին, ընտրությունից առաջ, որ 1% շանս չունենաք, նորմալ ուժեր թողան, չեմ ասում Քոչարյանական, Սերժական եւ այլը, բայց նորմալ մարդիկ թողան, ու քաղաքապետարանը դզեն։ Լավ, Ժողովուրդ ջան, այսօր այս քանը, այսօրվա կարևորը Հայաստանի Հանրապետությունը Կոսովոն պետք է ճանաչի, Սերբիան տենց արեց, մենք պետք է Կոսովոն ճանաչենք, կրկնում եմ, մենք ստիպելու ենք մեզ հարգել։